Ուրեմն այսօր իմ Wildberries-ի փաթեթները հասել է, իմ ու ընկերոջս համար Wildberries-ից օծանելիքներ եմ պատվիրել, որ պատկերացնեք, իրանք օրիգինալ տարբերակներն են, 30 միլ տարողությամբ ու իրան շատ մատչելի արժեքով են պատվիրել։ Եկեք համ unboxing անենք, համ էլ իրա ռեակցիան ստուգենք։ Եկավ այն գեղեցիկ պահ, որ մենք պետք է ամեն մեկս մեր օծանելիքները unboxing անենք ու գնահատենք 1-ից 10 բալային համակարգով։ Մի վայրկյան։ Այս Չգնի 2-ից 10։ Ճիշտն ասած, երկուսն էլ նույնի տարբերակներով են իրանք, այսինքն կարա օգտագործի և տղամարդը, և կին։ Այս պահը ընդհանրապես կատակ չէր, որովհետև այս երկու օծանելիքներն էլ իրանք յունի են, այսինքն կարող է օգտագործել և կինը, և տղամարդը։ Իրենց բույրը պահպանվում է շատ երկար ու իրենք շատ լավն են։ Մեր օծանելիքները ունեն այսպիսի տեսք, սա արդեն տղամարդու Invictus օծանելիքն է, սա էլ կանացի տարբերակն է, ճիշտն ասած անունը ու ընդհանրապես տեսքը չեմ հիշում։ Արա, ինչ էր է դրա անունը։ Ավելի։ Ընդհանրապես unboxing-ից հեռու մարդ ես։ Սպասի, ասենք, Ստոպ, baby, ես ստկայնած եմ, դուր ես վազում։ Քանի որ իմ ընկերը շատ անհամբեր ու արդեն օծանելիքը օգտագործել է, հիմա ինքը կասի, թե օծանելիքը ինչքան է գնահատում 1-ից 10 բալին համակարգով։ Ինչ։ Այ հորս արև։ Ինչ է։ 1-ից 10 բալային համակարգով։ Չի համակարգով։ Լիա ռուսերեն ասեմ։ Մենք եկել ենք вообще հանգստանալ։ Դե իհարկե վերջում եկավ իմ օծանելիքի unboxing-ի պահը։ Ես չհասկացա, ես դուք ով եք։ Խնդրում եմ մի հատ իրա դիզայնը։ Ոյ, ես ինչ անուշ հոտ ունի, լուրջ եմ ասում։